بالورین. آی جولیم هتا کامیدی. بار بالورین. آی جولیم هتا آن. Այսօր մենք կանենք մի վայն, թե ինչպիսին կլինեն փոքրերը 10 տարի անց, թե ինչ գնացին։ Գնացին։ Ուսաս տաս տարվա մեջ ոչ մի բան չի փոխվել։ Ճիշտ է ասում։ Ինչ վախենալու ես ուզում։ Ինձ զարմանում եմ ոնց կայացիս գծի կավարի ուտել։ Բաց է քո նման աշնան կավարի։ Ստարի անցել է բան չի փոխվել։ Ջջիրես ասաց։ Անի, գալցես գնանք Պոպոյի օֆտերի դրոնան վերցնենք գնանք քշենք։ Հա։ Պոպ, գտաս ավտոյի բալանի գնանք շել։ Չէ, Սենջան, դեռ թոքր ես բալես, մի քիչ մեծացին որ կտամ։ Լավ էլի։ Չէ, չէ, Սենջան, մի քիչ թոքր ես, դեռ թոքր ես, մեծացի, կտամ, լավ։ Լավ։
կտա։ Մեծա կտա։ Անի, գիտես ինչ եմ մտածում։ Մտածում եմ գնամ պապայից ավտոյի բանալիները վերցնեմ, գնանք քիչ քշենք։ Ուզես։ Հա։ Դեկայնի։ Պապ, ավտոյի բանալիները կտաս, գնանք քշենք, շատ ենք էլի ուզում։ Դու հիշում ես 10 տարի հետո ասացիր կտամ։ Չէ, բալես, դեռ փոքր ես, դեռ չես մեծացել։ Ի՞նչ եմ փոքր։ 10 տարի հետո կտամ։ Լավ, խոսք ես տվել, դե կտենը։ Տվեց, երևի 10 տարի հետո կտա։ Ուֆ, 10 տարի կարող ասի չէ։ Այսօր մեր վիդեոն այսքան էր, դնում եք լայք, բարենորդագրվում եք իմ ալիքին, բարենորդագրվում եք Անիի ալիքին, բարենորդագրվում եք Կարոյի ալիքին, բարենորդագրվում եք մյուս քույրիկ Անիին։ Նաև մեր ալիքի հղումների նկարագրությունների բաժնում են բոլորի հղումները նկարագրությունների բաժնում։ Անպայման անցեք հղումով, որպեսզի դիտեք մեր վիդեոները։ Show!